Գորիս մերիս ադմինիստրացիոլ շենովաշի գանատվլեպիս դասակմեպիս ադը գանույթարվիս ծենտրիս արմում ադգենլեպման բգուալի մագիդիս պորմաչի շեխոդրա գամարդես։ Շեխոդրազեր ոնլսաց ադգիլ ոբրիվի Չվերի շեխոդրա կոնդա, շեզգոդուլի շեզգոդուլի ուսքոնը իրեպտան, չեն ուատան վիսա ուբրետ, թու ռիսի կակետեպած վապիրետ մոմովաշի, առաս վակետեպտ, դա դավսախետ գեգմեբի, թու մոմովաշիր աներետ վիմոգմետոտ։ Ես ուկե արավիտի սարարի ուծխորով շեզգութուլի շեզգութուլի կոնեպ իրեպս, եսա չիրոյպատ ադապտերևուլի գարեմով, եսա չիրոյպատ գանատրեպա, եսա չիրոյպատ ծամսախուրի, դա այամ կոլապերսը չույն կոնդատրես պջելովա, հազեց դավիսախետ չույն սխատիցվա գերմեմի, դա մինդա գիտխատրով չույն իմ մունիցիպալիտետի ամխրի, ձալիան բերուրամը սակետեպս ուրցարիս պագանտատ դասակմեմա, չույն էկուսի շեզղտուլի շերլելուլիս պերիկով կավուս դասակմեմուլ չույս մունիցիպալիտետի ասև է կուակ սխադեսխով պրոգրամեմի, ռոմելցած չույն վախործի էլ էտ էրթոբլիվատ, դա մոմովարչից վապիր էպտո ձալիան բևրի եսհետի պրոգրամը գանվախործի էլ էտ։ Շեսգոտորջությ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  համադամիանևսը։ Միլիս մեր ալմիմարդիլովի տարայերդ միշտելուման պրոյեկցը խործի էլ էպստա, չույն համա պրոյեկցի պարգլեպշի գույնդարը չույնի կամուստելեպը գավուզիրոց խոլես խամունից պալտետևս, ստորետ աղնուշտուլ միզաս հեպսխուրեպա դղես չու